Բարի ավանդույթ է դարձել, որ բանակի կազմավորման տարեդարձի նախորդին բարձրաստիճան զինվորականներ, զինվորներ հավաքվում են Մայրաթոր Սուրբեջմիածնում ստանալու հայոց հայրապետի օրհնությունը։ Հնչում են մայրավանքի զանգերը, հոգևորականների թափորը միացնայջ մայր տաճար է ուղեկցում հայոց հովվապետին ու պաշտպանության նախարարին։ Արջևից սարկավագները տանում են Աշոտ Երկաթի խաչի կրկնօրինակն ու զինված ուժերի հոգևոր առաջնորդության դրոշը։ Տոնական պատարագը բանակի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանը մատուցեց։ Արարողությանը ներկա էին մեր եկեղեցու թեմակալ առաջնորդներ, Մայրաթորի միաբաններ, հայոց բանակի բարձրագույն սպայական կազմը, հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեդրակյանը և հայկական բարեգործական ընդհանուր միության անդամներ։ Յուրաքանչյուր հայո համար լա հայրենիք են ներս, լա հայրենիք են դուրս, սփյուռքի մեջ հայ զինվորը և հայ բանակը մեզ համար ամենայն սուրբ առաքելությունն է, որ գտանին։ Մենք մեր համեստ և խորի շնորհակալությունը կհայտնենք մեր բոլոր զինվորականներուն, որոնք իրենց կյանքը վտանգի դրածեն մեր ապավության համար։ Այսօր գրեթե 7 տասնյակ հոգևորական մեր ազգային բանակում լծված է զինվորի հոգևոր բարոյական դաստիարակության գործին։ Տարբեր զորամասերում նրանք ծառայում են իբրև հոգևոր խորհրդատուներ։ Ինչպես բանակի կայացման առաջին օրերին, այնպես էլ այսօր հոգևորականը հայ զինվորի կողքին է և իր աղոթքներով ու զրույցներով օգնում է նրան հաղթահարել ծառայության դժվարությունները։ Ավելի շատ են վստահում եկեղեցականին, ավելի շատ բաներ են կիսվում իրանց հետ, ու դա մեզ օգնում է իրանց ավելի լավ ճանաչելու, հետագայում խնդիրներին ավելի ճիշտ լուծում տալու համար։ Այսօր եմ աղոթում մաղթանք ենա, որ բոլոր զինծառայողներն ամփորձենք ծառայեն, հասնեն իրենց ընտանիքին, իրենց սպասողներին, իրենց ծնողներին։ Թող շնորհավոր լինի մեր բանակի տոնը, թող Աստված պահի ու պահպանի հայոց բանակին։ Հովհաննես Հակոբյանը Արմենակ Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտում է սովորում։ Տեր Ենովկի հետ ինստիտուտում ստեղծել են հատուկ հոգևոր ակտիվիստների խումբ և իրականացնում են հոգևոր տարբեր ձեռնարկներ։ Բանակի տոնի կապակցությամբ շնորհավորելու էին եկել նաև ապագա զինվորները։ Ութամի Ալբերտը որոշել է գնդապետ դառնալ և պաշտպանել հայրենիքի սահմանները։ Ես էլ եմ ուզում ծառեմ, ես ուզում եմ հայոց բանակի զինվորը դառնամ։ Կմաղթեմ նրանց, որ նրանք առողջ լինեն և երկրին խաղաղություն։ Մեր պետության պարագային զենքն ու բանակը երկրին կենսականորեն անհրաժեշտ են պաշտպանվելու նպատակով ու ոչ թե անորեն ձգտումների և ոտնձգությունների, այլ օդ վրա արշավելու, ուրիշների սահմանները զավթելու և անմեղների արյունը հեղելու համար, իր քարոզում ասաց Վրթանես Սրբազանը։ Պատարագի ընթացքին ամբողջ իմ աղոթք սառաստված այն էր, որ խաղաղ լինի մեր սահմանները, ոգով ամուր լինի մեր զինվորը, մեր սպան գիտակից լինի, որ ինքը պաշտպանում է հայրենի սահմանները։ Պատարակից հետո Վեհապար Հայրապետի հանդիսապետությամբ կատարվեց հանրապետական մաղթանք Հայաստան աշխարհի ու հայոց բանակի շինության ու պայծառության համար։ Նորին սրբությունն օրհնեց հայոց բանակն ու նրա առաջնորդներին, պահպանիչ աղոթքով տիրոջից հայցեց խաղաղություն և բարօրություն մեր ազգի, պետության և եկեղեցու համար։ Ընդհանրապես սուրբ և պատվական խաչի մտքերի խաղաղության։ Այնուհետև հայրապետական թափորը շարժվեց դեպի Գևորգյան հոգևոր ճեմարանի հանդիսությունների սրահ, որտեղ տեղի ունեցավ պաշտոնական ընդունելություն։ Վեհապար Հայրապետ նորնեց ներկաներին և շնորհավորեց հայոց բանակի 22-րդ տարեդարձի առիթով։ Նորին սրբությունը մայր հայրենիքին ու ժողովրդին մատուցած ծառայությունների համար մեր եկեղեցու Սուրբ Ներսես շնորհալի պատվոբարձր շքանշանով պարգևատրեց գեներալ-մայոր Սամվել Կարապետյանին, գեներալ-մայոր Պողոս Պողոսյանին, Գառնիկ Հայրապետյանին, գնդապետ Դանիել Բալայանին և գնդապետ Օնիկ Գասպարյանին։ Ավելի պարտավորեցնող էր, որ բանակի օրվա կապակցությամբ պարգևատրում ես Վեհապար տիրոջ կողմից և բնականը մեր բոլոր հաղթանակները, դա նաև մեր հավատի, մեր Աստծո շնորհիվ է։ Իհարկե մեծ պատիվ է, հպարտություն, բայց ավելի շատ երևի պարտավորություն։ Պարտավորություն ծառայական պարտականությունները ավելի բարձր որակով կատարելու համար։ Պաշտոնական ընդունելության մասնակիցները բաժակ բարձրացրին մեր երկրի խաղաղության և սահմանների անսասանության համար։ Յուրաքանչյուր տարի բանակի օրը մենք ստանում ենք Վեհապարի օրհնությունը, մեր հոգևոր ծառայողները տարվա ընթացքում մեզ
միշտ մեր հետ են։ Հավատն առաստված դա կրնապատկում է հավատը սեփական ուժերի նկատմամբ, հավատը սեփական ստորաբաժանումների ներդաշնակվածության աստիճանի բարձր մակարդակի լինելու նկատմամբ եւ զինծառայողները ավելի լավ են իրենց ծառայությունը տանում, ավելի այսպես հանդարտ են, ավելի նվիրված են, ավելի համերաշխ են եւ այդ ամենը իրականացվում է մեր համատեղի գործունեության։ 14 թվականին մենք մեր ծառայությունն իրականացնենք հավատքով, առողջ վիճակում եւ միայն ու միայն խաղաղ պայմաններով։ Տիրոջ, օրհնությունն ու օգնականությունն ենք հայցում մեր զինվորյալ զավակներին, ովքեր դժվարին պայմաններում հաճախ իրենց կյանքը զոհաբերելու գնով պահում են մեր երկիրը ապահով, անվտանգ։ Թող տիրոջ աճը զորավիկ լինի Հայոց բանակի զինվորներին և հրամանատարներին, և տիրոջ հաղթական բազուկը իրենց ապավեն ու օգնական։ Վիկտորիա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։